Կույրը աշխարհ հեռուստաս սերիալում Գևորգը ամեն կերպ թաքցնում է Քրիստից նրա մոր մահվան լուրը, սակայն ինչպես ասում են, լինելու բանը լինում է։ Քրիստին զանգահարում են և ասում, որ նա պետք է իմանա տեղի ունեցածի մասին, որ Լիլին մահացել է։ Քրիստին ապշում է, չի հավատում իր լսածին։ Նա կարծես կանխազգում էր, որ չի հասցնելու մորը ասել, որ թորնիկ է ունեցել, ու հենց այդպես էլ եղավ։ Այնինչ Լիլիի նման կյանք վարողը հենց այդպես էլ պետք է ավարտեր իր կյանքը։ Լինելով խաբեբա, նա անընդհատ ինչ-որ խաղերի մեջ էր։ Եթե նա առանց ամոթի հարազատ աղջկանից էր խարդախությամբ գումար կորզում, ապա ուրիշների հետ ինչպես կվարվեր, պարզիցել պարզ է։ Այսպիսով ստացվում է, Քրիստին չհասցրեց իր մորը պատմել, որ նա տատիկ է դարձել։ Էլենն էլ խուսափում է իր իսկ նոր դեմքից ու դեմքի վնասվածքներից։ Նա չի ցանկանում ընտելանալ այն մտքին, որ կարող է իր դեմքը ընդմիշտ մնալ այդ սպիերի մեջ։ Պլաստիկ վիրաբույժ Ալիկը փորձում է աջակցել Էլենին ու համոզել նրան վիրահատվել։ Ալիկը վստահեցնում է, որ իր վիրահատությունից հետո Էլենի դեմքին վնասվածքի անգամ նշույլ չի մնա, սակայն Էլենը մտավախություն ունի, նա խառնվել է իրար, չի հավատում, որ կարող է լիարժեք ապաքինվել, առավել ևս չի ցանկանում, որպեսզի իր քույրերը, եղբայրը, ամուսինը նրան երբևէ տեսնեն այդ վիճակում։ Էլենը կարծես ինքն իրենից է փախչում, նա նույնիսկ վախենում է իրեն նայել հայելու մեջ։ Իսկ Ալիկը, որպես բժիշկ, նաև հոգեբան, փորձում է նրան դուրս բերել այդ ծանր հոգեբանական սթրեսից։ Սակոյի սրտում էլ կարծես կասկածներ են առաջանում, որ միգուցե Աննան հենց Էլենին է տեսել այն օրը գետի ափին։ Նա իր տեսածի մասին հայտնում է ոստիկանությանը և քիչ անց ոստիկանների հետ միասին գալիս է հենց այն տուն, որտեղ Էլենն է գտնվում։ Դուրը բացում է Ալեքսանդրը և նրանց ներս թողնում։ Իսկ կողքի սենյակից Էլենը գաղտնի հետևում է նրանց, ու տեսնում, որ իր եղբայրն է եկել ու փնտրում է նրան։ Էլենը խառնվում է իրար, նա վախենում է, որ հանկարծ Սակոն իրեն գտնի։ Մի խոսքով, Էլենը թաքնվում է, որպեսզի հանկարծ իրեն չգտնեն ու չտեսնեն դեմքը։ Սակայն միթե նա չի խղճում իր հարազատ եղբորը, քույրերին, ամուսնուն Արամին, նա իրականում շատ եսասիրաբար է վարվում իր մտերիմների հետ։ Սա պարզապես դաժանություն է, չէ՞ որ բոլորն այդքան անհանգստանում են նրա համար, արցունք են թափում, սպասում են, սքում են, ինչպես կարելի է այդպիսի սառնասիրտ լինել։ Իսկ Կարենը ոչ մի կերպ չի կարողանում հաշտվել իր կյանքում Արմինայի գոյությանը։ Արմինան անընդհատ ձգտում է ջերմությամբ ու սիրով պարուրել Կարենին, սակայն դա նրան պետք չէ, քանի որ Կարենի սիրտը պատկանում է Ռոզային և նա միայն Ռոզային է պատկերացնում իր կողքին ու իրեն կին։ Հարգելի հետևորդներ, արդյոք Սակոյին ու ոստիկաններին կհաջողվի գտնել Էլենին այդ տանը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։
Thank you.